Տեսել պարզ չդարձավ, վկան առաջից ուսմունքով նշում էր, որ տեսել է երեք հոգու, չորրորդի մասին ինը պատմել է ամուսինը, առհասարակ ժամանակ պնդում էր, որ տեսել է չորս հոգու և չորսին էլ նկարագրում էր. Միաժամանակ տեսել պարզ չդարձավ, վկան նախ նշում էր, որ ինքը բաղնիկում չի եղել, հետո հայտնեց, որ բաղնիկում ա եղել. Նշում էր, որ ամուսինը դուռը հրում էր հետ և նրանք չէին կարող մտնեին ներս, քանի որ դուռը մյուս կողմից էին ներսում. Հետո նշում է, որ երկու հոգին մի մետրի չափ մտել էին ներս, դուռը բաց վիճակում էր։ Հետո կրկին նշում է, որ այնուամենայնիվ ամուսինը դուռը հրում էր։ Մի խոսքով, վկայի բոլոր այս ցուցմունքներում տեղ գտած հակասությունները, որոնք ավելի հանգամանալից կներկայացնեն պաշտպանական ճառում, դատաքննության ավարտից հետո, ակնհայտ է, որ վկայի նշված ցուցմունքները անարժանահավատ են և բնականաբար միտված են իր ամուսնու նպատակին հասնելուն, այնտեղ պետության պետական մարմինների միջոցով անձնասիրական պատասխանատվության ենթարկելու և պարտքը վերադարձնելու զուսապելու։ Այսքան։ Դիմելենք սարկերի վարչակազմը։ Դատարան այդ ոլորդում իրավասում։ Ուրում ասիչիքի ոչ մի բուրդորդություն դու իչ եմ տարսիան, ոչ մի հնարավորություն, դեսը են ամենամին ոչ հնարավորություն չկան, դես չասում չէ, ասեք մի տեղ չի։ Ոչ մի ձևի բուրդորդություն, կացի գորի, ամեն չէ պարզ երևում այդ այդ որ զորով սարկած այս ամեն ինչը, ու բուրդորդություն չէ տալի, մենակ են բանի, համար, որ մտածելով, որ այդ ընթացքում կարող եմ մեռնեմ, ես գործը փակվի գնամ։ Ես պարզ ասում եմ, մետ էլ առաջ անգամ չի, երկրորդ անգամ չի ասում, երրորդ անգամ չի ասում։ Բժիշկ չկա, բժիշկ չունի, 12 անգամ մերժվել է ցևը գնալը, 12 անգամ։ Պատճառաբան, չի դեմ ինչ պատճառաբանություն քննելով, ես չի գտած դրա իմաստը, ոչ բացատրող է դա, ոչ էլ է։ Ոչ մի բուժողություն, բերում են, ոչ մի ձևի դեղորայք չեն տալիս, ինչ էլ երեխ են բերում, ասենք ընտանիքս բերում, մի օրը չի դիմանում, որտեր սաղվերդում ոչ միա, ոչ դեղորայք կա, ոչ բրիշ կա, ոչ մի բան ոչ ինչունի, ին ադուն դերս վերսովին տեղափոխեցին Բերդի հիվանդանոց, Բերդի հիվանդանոցից իմանալով, որ թազա Բերդում չկա ոչ մի բուժ օգնության հնարավորություն, ոչ էլ սանչած գոյություն ունի, տեղափոխեցին Բերդ, որտեղ ոչ մի բան գոյություն ունի, կամ է 4-ը պատ և ուրիշ ոչ մի բան։ Ընդհանրապես չկա ոչ մի ձևի հնարավորություն, բայց ամուսնա ես չեմ հասկանում, որ պրոստը ոնց են ձգեն։ Ինչքան կարելի է դիմանալ, ոնց դիմանալ, ասեք ինձ էլ դիմանալ։ Ինչ անպայման մի բան մեր կողմից ձեռնարկեն, որ պարզ լինի, որ հնարավոր չի։ Դատանը որոշեց գործի քննություն հետաձգել է նշանակել 2016 թվականի օգոստոսի 30-ին ժամը 16:00-ին շաբաթ։ Ճանապարհին անցեք եղել կանովանց, ճանապարհին ինչպես եք ձեզ զգացել։ Վերելու հնա, ոչ վերելու հնարավորություն է, ոչ տանելու, ոչ պահելու, ոչ մի բան։ Նախկինում էլի դիմել եք այս հարցով, որ չէ կարող անտեղը շարժվել։ Նախկինում դատավորին մի 5 անգամ, ամեն կալանքը երկարացնելու, ամեն խոսը, ամեն հանդիպման, ամեն քննիչին իրայացին, դատավորին իրայացին, բոլորին։ Ես էլ պրոստը հիմա ու ինածը ձգձգվում է դատա, ինածը։ Ես նկարը ուղարկած եմ, իրանք որ դեղ ենց իմա պահամենը դեղ ոչ գոյություն մի հիվանդանոց,
Ոչ գոյությունի սանչած, ոչ գոյությունի փերշը։ Դատուկված զալու թողեն է ստում, նիվան տղա է, ինչի համար եմ ես կամ պահում 6 ամիս, ասում եմ ես եմ եկ է, ես եմ արեսա, ես տող ինչի համար եմ վերել, 6 ամիսա պահում եմ, սիպատասկան պտի տանք է չէ։ Մեկ այլի զրայնց հետո էլ էլի աձըք ձգվելու, ու ամեն անգամ ձգվելու են, միջև են Արտուր Հովանիսյանը եւ Արայիկ Զաքարյանը գնացել են Եղեգնաձոր քաղաք իրենց ընկերների հետ։ Այցի նպատակը եղել է Արմեն Բաբլոյանին, Եղեգնաձոր քաղաքի բնակիչ, նաեւ տվյալ պահին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի հանդիսացող եւ Խաբարովսկ քաղաքում բնակվող, ուրեմն այդ նշված անձից իրենց պարտք եղած գումարը պահանջելու։ Կոնկրետ պարտքը գոյացել է հետեւյալ կերպ. Նախ Արայիկ Զաքարյանը հանդիսանալով Արմեն Բաբլոյանի ընտանիքի մտերիմ, ուրեմն ազնավորությունը, նրա հետ գտնվելով շատ լավ հարաբերություններում, շուրջ 10 տարի ճանաչել են միմյանց, Արմեն Բաբլոյանի գործերի, ուրեմն տնտեսական ճգնաժամի մեջ գտնվելու պատճառով իր կնոջը խնդրել է կինը Մոսկվա քաղաքից 3 միլիոն ռուսական ռուբլի է իր հետ բերել Խաբարովսկ քաղաք, որ Արայիկ Զաքարյանը փոխանցել է Արմեն Բաբլոյանին, տվել է պարտքով իր ուրեմն գործնեությունը ծավալելու համար, իր պարտքերը մարելու համար։ Բացի այդ, Արմեն Բաբլոյանը խնդիրներ է ունեցել նաև ուրեմն շինարարական ընկերության փոխտնօրենի հետ, որի տնօրենը ինքն է հանդիսացել, Տիգրան Մարկարյանի հետ է խնդիրներ ունեցել, իսկ Տիգրան Մարկարյանը հանդիսանում է նաև ուրեմն Արմեն Բաբլոյանի հեռավոր ազգականը, եւ Տիգրան Բաբլոյանի ուրեմն Արմեն Բաբլոյանի եւ Տիգրան Մարկարյանի մեջ գումարային պարտքու պահանջի խնդիրներ են առաջացել։ Ուրեմն նշված խնդիրների կապակցությամբ Արմեն Բաբլոյանը դիմել է Արայիկ Զաքարյանին, իսկ Արայիկ Զաքարյանը Արտուր Հովանիսյանին, եւ Արտուր Հովանիսյանն ու Արայիկ Զաքարյանը խնդրել են Արմեն Բաբլոյանի պարտքատերերին, որպեսզի վերջիներս պարտքից 6 միլիոն ռուսական ռուբլի պարտքից 3 միլիոնը զիջեն Արմեն Բաբլոյանին, իսկ 3 միլիոն պարտքը խնդրել են, որպեսզի պարտքը մարելու համար Արմեն Բաբլոյանին տրամադրեն բավարար ժամանակ, որպեսզի նա հնարավորություն ունենա այդ պարտքը մարելու։ Որից հետո Արմեն Բաբլոյանը այդ պարտքը չի մարել, վերադարձել է, եկել է Հայաստանի Հանրապետություն, նրա մայրը այդ ընթացքում մահացել է, տեղի ունեցել հուղարկավորության արարողությունը։ Եվ Արտուր Հովանիսյանն ու Արայիկ Զաքարյանը գալով Հայաստանի Հանրապետություն ցանկություն են հայտնել հանդիպելու Արմեն Բաբլոյանին եւ պահանջելու նրանից, որպեսզի նա վերադարձնի Տիգրան Մարկարյանի պարտք եղած 3 միլիոն ռուսական ռուբլին եւ նաեւ Արայիկ Զաքարյանի կնոջ կողմից Արայիկ Զաքարյանի միջոցով փոխանցած 3 միլիոն ռուսական ռուբլին։ Բայց հիմնական նպատակ եղել է Տիգրանի պարտք եղած գումարը պահանջելը, քանի որ Արայիկ Զաքարյանը, ինչպես պնդում է, մտերիմ է եղել Արմեն Բաբլոյանի եւ նրա ընտանիքի հետ եւ իրեն պարտք եղած գումարի հարցով այդքան էլ չի անհանգստացրել Արմեն Բաբլոյանին։ Արմեն Բաբլոյանը նպատակ ունենալով որևիցե ուրեմն իր կողմից պարտք եղած գումարները չվճարել, դիմել է հասարակ միջոցի, դիմել է ոստիկանություն եւ հաղորդում է տվել, որ այդ անձին այդ գումարը պետք է իրենի շորթեն։ Իհարկե, իր հաղորդման մեջ եւ բացատրության մեջ եւ հետագա ցուցմունքներում նշել է Տիգրան Մարկարյանի մասին, նշել է, որ Տիգրան Մարկարյանի եւ իր մեջ եղել են պարտքու պահանջի հարաբերություններ, թեև չի ընդունել, որ ինքը Տիգրան Մարկարյանի պարտք է, այնուամենայնիվ նշել է, որ Տիգրան Մարկարյանը իրեն պարտքի պահանջ ներկայացրել է, սակայն ինքը հայտնել է, որ Տիգրանն է իրեն պարտք, այլ ոչ թե ինքն է Տիգրանի պարտք։ Ամեն դեպքում այդ ուրեմն վեճը առկա եղել է եւ դա հաստատվել է նաեւ դժողի ցուցմունքով։ Վարուտ իրականացնող Մարմինը ի սկզբանե քրեական գործը հարուցել է քրեական օրենսգրքի 182 հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, որը ենթադրում է շորթմամբ ուրեմն հափշտակություն կատարելու համար առանձնապես խոշոր չափերի, իսկ սկզբանե առարկի որակում եղել է սխալ, քանի որ հափշտակության դեպքում հանցագործան առարկան դա ուրիշի գույքն է, տվյալ դեպքում շորթման դեպքում պետք է նրանք նպատակ ունենային հափշտակել Արմեն Բաբլոյանի գումարը, սակայն Արտուր Հովանիսյան եւ Արայիկ Զաքարյանը, գիտակցելով որ Արմեն Բաբլոյանը պարտք է եւ Տիգրան Մարկարյանի եւ Արայիկ Զաքարյանի, պահանջել են ընդամենը մարել Տիգրանի պարտքը եւ վերադարձնել Արայիկի գումարը։ Տվյալ օրը նույնիսկ Արայիկի գումարը վերադարձնելու պահանջ չի էլ ներկայացվել, պահանջ ներկայացվել է միայն Տիգրանի գումարը մարելու վերաբերյալ, որից հետո իսկ ոնց ա եղել այդ գործընթացը, հերախոսով են արդյունք։ Գործընթացը տեղի ունեցել հետևյալ կերպ, ուրեմն Արտուր Հովանիսյանը եւ Արայիկ Զաքարյանը երեկոյան ժամի գնացել են Արմեն Բաբլոյանի Եղեգնաձոր քաղաքում գտնվող բնակարան, շենքի 4-րդ հարկում գտնվող դուռը թակել են, նա բացել է,
հայտնել են, թե ինչ նպատակով են եկել, Արմեն Բաբլյան նրանց առաջարկել է խոսել հաջորդ օրը, տվել է իր հեռախոսի համարը, բջջային հեռախոսի համարը, և խնդրել, որ վաղը, ուրեմն, ինքը կայցելի Երևան, կհանդիպի և կքննարկեն այդ պարտքի հարցը, որից հետո նշված անձին հեռացել են։ Հաջորդ օրը, ուրեմն, նա երբ զանգահարել է Արթուր Հովանիսյանին և Արայիկ Զաքարյանին, տեղեկացրել է, որ ինքը չի կարող գալ Երևան քաղաք, քանի որ ատամներն է բուժում, խնդրել է, որ իրենք գան Եղեգնաձոր քաղաք, տեղեկացրել է, որ նաև քույրն է անհանգստանում իր համար, որի պատճառով չի կարող գալ, և Արթուր Հովանիսյանը ի վերջո խոստացել է, որ ինքը կգա Եղեգնաձոր քաղաք, և մարտի 1-ին նա Ռուսաստանի Դաշնությունից ժամանած իր ընկերոջը Հայաստանի տարածքներում շրջագայության նպատակով Սևանից ուրեմն եկել է նաև Եղեգնաձոր քաղաք, նաև եղել է ուրեմն Արայիկ Զաքարյանը, ճանապարհին նրանց Եղեգնաձոր քաղաքում դիմավորել է իրենց ընկերը, ռեստորանում նստել են, որպեսզի ճաշեն, զանգահարել են նաև Արմեն Բաբլյանի, որ նա էլ գա, ընդ որում Արմեն Բաբլյանը ընդհանրապես հեռախոսակապի մեջ է գտնվել նրանց հետ և տեղեկացել, թե ուր հասան, ուր հասան, ուր հասան, այսինքն Արմեն Բաբլյանը արդեն գործարքի մեջ է եղել ոստիկանության հետ, ուրեմն այս մարդկանց Արթուր Հովանիսյանի և Արայիկ Զաքարյանի խաբեությամբ հրավիրել է Եղեգնաձոր քաղաք, և երբ որ նրանք գտնվել են ռեստորանում, ոստիկանությունն ասաց բոլորին ռեստորանից բերման է ենթարկել։ Եվ դատարանում դուք տեսաք, երբ որ ես փաստաթղթերը հրապարակում էի, բերման ենթարկելու մասին արձանագրությունների մեջ, որևիցե տեղ նշված չէր, թե կոնկրետ որ վայրից են այդ անձանց բերման ենթարկել, և դա պատահական չէր, որ նշված չէր, ու վարույթ իրականացնող մարմինը այս ամենը փորձել է թաքցնել։ Նրանք չեն ստացել Արմեն Բաբլյանի հեռախոսահամարի վերծանումները, նաև չեն ստացել Արթուր Հովանիսյանի Ռուսաստանի Դաշնության, ուրեմն տարածքում օգտագործված այնտեղի բաժանորդ Աբովանի, ուրեմն օպերատորի բջջային հեռախոսահամարի վերծանումները, չնայած նա, որ Արթուր Հովանիսյանը իր ցուցմունքում հայտնում է, որ ինքը հենց նշված համարով է կապ պահել, ուրեմն Արմեն Բաբլյանի բջջային հեռախոսահամարով նրա հետ, մի քանի անգամ զանգահարել է, խոսել է, պայմանավորվել են հանդիպումների մասին։ Այսինքն դրանով իջիք է դառնում Արմեն Բաբլյանը և նրա կնոջ հայտնած այն տեղեկությունները, որ իրեն ժամկետ էին տվել մինչև հաջորդ օրը ժամը 12:00 գումարը վերադարձնել, հակառակ դեպքում սպառնում էին ընտանիքին վերացնել և իրենք վտանգը ռեալ իրական էին ընդունել, այսինքն իրականում Արմեն Բաբլյանը գտնվել է բանակցությունների մեջ, փորձել է նրանց հետ հանդիպել, խոսել և նրան նման սպառնալիքներ չեն տվել։ Սպառնալիքների բացակայության մասին ես եզրակացում եմ, քանի որ Արմեն Բաբլյանն ու նրա կինն են միակականատես վկան, որոնք նման ցուցմունքներ են տվել։ Ուրեմն դատարանում հետազոտվեց, հրապարակվեց և նրանց բացատրությունները և նրանց ցուցմունքները և առերես հարցակնությունների ժամանակ նրանց տված ցուցմունքները բոլորի համար պարզ դարձավ, որ նրանց ցուցմունքները հակասում են թե մեկը մյուսին, թե հակասում են ուրեմն հաջորդ ցուցմունքը նախորդ ցուցմունքի և ընդհակառակը։ Ցուցմունքների մեջ հայտնված են տարբեր փաստական հանգամանքներ, դեպքի մեխանիզմի վերաբերյալ մի քանի մեխանիզմներ է նկարագրված, այսինքն դա վկայում է այն մասին, որ դա շինծու մտածածին դեպք է նկարագրված, բնականաբար տուժողը կամ վկան չէին կարող հիշել նախորդ ցուցմունքում հայտնած մանրամասները և հաջորդ ցուցմունքում հայտնել են բոլորովին այլ նկարագիր են տվել, իսկ վարույթ իրականացնող մարմինը նույնիսկ չի բարեհաճել հարցնել, թե ինչու է նախորդ ցուցմունքում եղած փաստական տվյալը տարբերվում հաջորդ ցուցմունքում առկա փաստական տվյալից։ Եվ ներկայումս վարույթ իրականացնող մարմին ունենալով ընդամենը տուժողի և նրա կնոջ գործով շահագրգռված անձի վկայի իրարամերժ մի շարք ուրեմն մեկը մյուսին հակասող ցուցմունքները, ընդամենը նշված ցուցմունքների հիման վրա Արայիկ Զաքարյանի և Արթուր Հովանիսյանին մեղադրանք է առաջադրել նշված հոդվածով, և նրանք արդեն մարտի 1-ից գտնվում են անազատության մեջ, ներկայումս իհարկե դատաքննություն է ընթանում, նրանք շարունակում են մնալ անազատության մեջ։ Ուրեմն կալանավորման հետ կապված հայտնել, որ Արթուր Հովանիսյանը ի սկզբան է նրա նկատմամբ խափանամիջոց կալանավորումը կիրառելու ժամանակ դատարանի ներկայացվել են պատշաճ բժշկական փաստաթղթեր, որոնք հաստատել են, որ նա ունի մի շարք հիվանդություններ, մասնավորապես նա ողնաշարի 6-րդ ողը պրոթեզավորված է, նա դժվարությամբ է քայլում, կորսետ է հագնում իրականում, որպեսզի կարողանա տեղաշարժվել, բացի այդ նա ունի նրա մոտ Միքայելյան վիրաբույժության ինստիտուտում ախտորոշվել է
Ստորին վերջույթների հետ տրոմբոտիկ հիվանդության խառը ձև, քրոնիկ երակային անբավարարություն եւ նա կարիք ունի դեղորայքային բուժման մշտական հակամակարդիչների ընդունման եւ էլաստիկ կոմպրեսիայի։ Ուրեմն էլաստիկ կոմպրեսիայի մասին Արտուր Հովանեսյան ինքը դատարանին բացատրություններ է տվել եւ նշել, որ էլաստիկ կոմպրեսիան իրենից ներկայացնում է համապատասխան տիպի բժշկական զուգակուլպաներ հագնել, իսկ ինքը միայնակ դա ընդունակ չի անելու եւ չի կարող անել, դա պետք է անի ինչ որ այլ անձի օգնությամբ կամ համապատասխան սարքի օգնությամբ, որը քրեակատարողական հիմնարկում անազատության մեջ գտնվելով չի կարող անել։ Այնուամենայնիվ բոլոր այս փաստարկները ներկայացվել են դատարանին առողջական վիճակի հետ կապված, նաև որ նրանց առարկում հանցակազմը մերսագրված առարկի բացակայում է, նաև որ նրանց սահմանային տեղաշարժը կարող են շատ հանգիստ արգելափակել, քանի որ քնիչը անթադ շեշտադրում է, որ նրանք Ռուսաստանում են երկար բնակվել և Ռուսաստանում են մշտապես իրենց գործնություն ծավալում, կարող են ՀՀ-ից դուրս գալ, այնի շատ հանգիստ կարգով հնարավոր է խափանմամիջոց, այլ խափանմամիջոցի ընտրությամբ սահմանային տեղաշարժի նկատմամբ հսկողություն սահմանել, անձնագիրը վերցնել անձի և անձը բնականաբար այդ վարկագիծը չի կարող դրսևորել։